Բարև ձեզ։ Այսօրվա վիդեոն պիտանի կլինի նրանց համար, ովքեր օգտվելու են Թբիլիսի օդանավակայանից։ Նայեք ինչի եմ նկարում այս վիդեոն։ Ուրեմն ընկերս կնոջ հետ փորձել են Թբիլիսի օդանավակայանից մեկնել երրորդ երկիր, բայց Հայաստան-Վրաստան սահմանը անցել են ID քարտով, այլ ոչ թե կապույտ անձնագրով։ ID-ով անցել են Վրաստան, գնացել են կապույտ անձնագրով, որպեսզի Թբիլիսի օդանավակայանից մեկնեն երրորդ երկիր, ու այնտեղ խնդիր է առաջացել, չեն թողել։ Ասել են, եթե մեկնելու էիք երրորդ երկիր, Հայաստան-Վրաստան սահմանը հատեիք կապույտ անձնագրով։ Մի խոսքով, սամոլյոտը առանց իրանց գնացել է, տոմսերը կորցրել են, հետ են եկել, նորից արդեն Վրաստան մտել են կապույտ անձնագրով ու գնացել օդանավակայանից մեկնել են։ Դրա համար, եթե դուք ուղղակի գնալու եք Վրաստան ու հետ գաք, կարաք ID-ով գնաք գաք, բայց եթե գնալու եք Վրաստան, որպեսզի օգտվեք Թբիլիսի օդանավակայանից ու մեկնեք երրորդ երկիր, անպայման Հայաստան-Վրաստան սահմանը հատեք կապույտ անձնագրով։ Ընդհանրապես լավ կլիներ, որ սահմանին գրած լիներ, որ եթե օդանավակայանից մեկնելու եք, սահմանը հատեք կապույտ անձնագրով, եթե գնալու եք հետ գաք, գնացեք եկեք ID քարտերով։ Այսքանը, ցտեսություն։